Հարգելի հայրենակիցներ, այս պահին գտնվում ենք դեպի հանդ գնացող ճանապարհին։ Ուզում եմ ձեզ ցույց տալ, թե Շիկահողի տարածքում ինչ է կատարվում, մի հատ նայեք այն հեռվում, ոնց են փորել, ամբողջ անտառը վերացնում են, անտառային շերտը, տեսեք ինչ շինարարություններ է կատարվում այստեղ։ Եվ ով է այս շինարարությունը թույլատրել, պարզ չէ, այս շինարարության համար որևիցե տվություն համենայն դեպս հրապարակային գոյություն չունի, սա էլ այն ավերված եկեղեցին է ճանապարհին, որը պետք է վերանորոգեն, բայց մինչ օրս չի վերանորոգվել։